Amen. Ինչպես եք այսօր։ Խաչը գլավ է։ Մնացածը կբարգին գոր։ Այսօր աստծակ եւ սիկ անցրև է, բաղ է։ Ինչ մինենք, երթանք եկեցի բարգինք։ Պարտերոջ։ Հայերեն գխոսիմ, բայց ինձ համար շատ չէ, բայց դժվար է բատկամը պերել, անորամար ֆրանսերենով բիտ շարունակեմ, բայց վերին բիդի թարմանի ինձի։ Եսի լավ է, որ ամեն նոր եգորներ, որ գուքան կոնե թասիբես է, կսար ֆրանսերենով արիերեն պան, լավ է։ So, բեկչունիք ինձի, thank you yourself, it's okay։ Նույն նախատասությունը բիտ լսեք ֆրանսերենով և հայերենով, փորձեցեք պարերը կտնալ և փորձեցեք մեկ պար մսորվիլ բաշտամունքեն վերջ, այս պարը միշտ ասանք կտարպմանվի գոր, ուրեմն մեկ պար մսորվեցանք։ Un jour, Օրմը, un homme et une femme qui sont âgés գինմը և մարդմը, որ դարիքոդ են, ont vécu leur vie իրենց գյանքը ապրեցան, et puis la femme est en train de mourir. և գինը մահացու վիճակի մեջ է, Elle est sur son lit de mort և իրեն մայիջին մրան, et son mari est à côté d'elle, իրեն ամուսին իրեն կովն է, il lui tient la main իրեն ցերկը գպրն է իրեն, et elle lui dit écoute, և իրեն գսել լսե, je dois te dire un secret. կեզի կաղթիկ մը բիդի ըսեմ, Quand tu vas aller dans la chambre de notre enfant, ասինչ սենագ երտասն է մեր դունին, derrière il y a un tableau, տաբլոմը գանդեղ, tableau հայերենով է, օգնեք։ Il y a un tableau et derrière le tableau il y a un coffre. տաբլոյին յետևը կանց բահարան մգա, սունդուկ մգա, դուպ մգա, Ça c'est le code du coffre, ouvre le coffre և աս է պանալին ուրեմն ատ դուպին, պաց ատ դուպը, et puis tu vas trouver deux choses. և երկու պան բիտ կտնաս անդեղ, Et ça c'est quelque chose que ma mère m'a dit de faire quand j'étais une jeune mariée. և մամաս ինձի խրատ դվա, որ ասի ընեմ, երբ նոր ամուսնացանք մենք, Tu vas trouver des poupées բիդի կտնաս բուբրիգներ, comme les enfants avec qui jouent avec des poupées ինչպես բզդիգները բուբրիգներով գխաղան, et de l'argent. և տրամ բիդի կտնաս, Et ma mère ce qu'elle me disait en fait, և ինչ որ մայրս ինձի գսեր, à chaque fois que je vais avoir une dispute avec mon mari, ամեն անգամ, որ ամուսինիդ հետ գրիվ մը բիդի ընես, au lieu de m'énerver, de dire des choses que je vais regretter, չղայնանալու և պարգանալու դեղ և պաներ բիցես, որ հետո բիդի զղճաս, va dans une pièce սենակ մը կնադունին մեջ, et puis fabrique une poupée. և բուբրիգ մը հուսե ցերկովըդ, Ok. okay? Alors il va dans la chambre, Եվ սենագը գերտա, il voit, il ouvre et il Que voit pendant- l'argent, les poupées. գպանա և գդեսնե, որ տրամ գա և գդեսնե, որ Et puis- բուբրիգներ գան, Et puis bien sûr il commence à compter l'argent և գսկսի տրամը համրել, et il voit qu'il y a 100 000 dollars. և գդեսնեմ, որ 100,000 դոլար գար անդեղ, Alors il retourne à côté de sa femme և իրեն դիգինին կովը գու կաշուդմա, et il dit mais d'où vient cet argent? սե ուրդեղ են աս տրամը գլա, որ ինչպես, բացադրե ինձի, Elle dit ça c'est tous les poupées que j'ai vendues. գսե ատ տրամ ամեն ատ բուբրիգներն են, որ զախեցի ադոնց տրամն է, Ah, c'est tac. Aujourd'hui, je voudrais parler d'un thème qui m'a touché dernièrement. նույթիմը մասին գուզեմ խոսիլ, որ սրդիս տբավ վերջերս, Un thème qui peut vous toucher aussi. նույթմը, որ ցեզի բիդի հետաքրքրե, En fait, qui nous touche tous, որ véritablement. ամեն նուս կտնա, La question c'est, est-ce que Dieu guide mes pas? արդյոք Աստված իմ քայլերս գարաչնորդ է, Est-ce que Dieu guide tes pas? արդյոք Աստված քու քայլերդ գարաչնորդ է, C'est quelque chose qui a été sur moi très présent ces derniers temps, վերջին ժամանակները շատ ներկա էր ասնույթ իմ սրդիս մեջ, particulièrement avec le travail social qu'on fait dans l'église, մանավանդ բարեգործական գործով, որ մեր եկեղեցին մեջ կնենք, de venir parmi vous, parmi ces familles qui ont tout perdu եւ հանդիպիլ ընտանիքներով, որ ամեն բան գործընծուցած են et qui ne savent plus où ils en sont. եւ գործված են, չեն գիտեր ուր են իրենց կյանքին Qu'est-ce ընթացքում que c'est la suite? եւ չեն գիտեր աբական ինչ պիտի լա,
Et pareil pour moi, pareil pour toi. Եվ նմանապես ինձ համար, նմանապես քեզ համար։ Dans nos vies de tous les jours, qu'est-ce qu'il vient après? Մեր կյանքերուն մեջ միշտ հարցում մգա, ինչ պիտի ըլլա հետո։ Je suis allé à l'école, et puis après je Դպրոց travaille, աշխատիմ, puis après je fais une famille, եւ հետո ընտանիք մը կգազմեմ, et après. եւ հետո։ Et la question c'est vraiment, est-ce que Dieu guide mes pas dans tout ce que Եվ je fais? հարցումը, որ մեր արջևն է, արդյոք Աստված իմ քայլերս գարաչնորդ է գոր։ Et aujourd'hui j'aimerais partager avec vous quelques points. Եվ գուզեմ մի քանի գեդեր ծեր հետը բաժնել։ Des points qui a incité des questions en moi. Գեդեր, որ իմ մեջս հարցումներ գարտնցնեն, Se demander, est-ce que Dieu se soucie des humains? արդյոք Աստված գմտահոգվի մարդոց մասին, Est-ce qu'il s'intéresse à ma vie? արդյոք Աստված գհետաքրքրվի իմ կյանքովս, Est-il vrai qu'il a un plan pour moi? արդյոք ինք ծրակիր մունի կյանքիս համար։ En gros, est-ce que Dieu a à faire quelque chose avec moi? Մեկ խոսքով գրնամսել Աստված հետս կորձ գուզե ունենալ։ Oui. Այո, Verchasaf. Non, Gadag. Oui, et c'est ces points-là que je veux partager avec vous եւ ce այս matin. գեդերն են, որ գուզեմ ծեր հետը բաժնել այսօր։ Quand on regarde au tout début, Երբ սկիզբը գայտանք on դեսնենք, voit dans la Genèse que le Seigneur pourvoit à ses enfants. Զնոթոց քիրքին մեջ կդեսնենք, որ Աստված գահայտայտ է իրեն զավակներուն պետքերը։ Et on voit dès le début qu'il veut qu'ils soient féconds, multipliez-vous, remplissez la terre. Il veut qu'il y ait la bénédiction sur eux. Կդեսնենք սկիզբեն, որ Աստված գսե իրենց աշխարհը լեցուցեք, բդղապեր եղեք, եւ կդեսնենք, որ Աստված օրտնությունը կհրճագե զույգին վրան։ C'est un de ses désirs. Եվ Աստծո պապակներուն մեկն է ասի։ Malheureusement, Դժբախտաբար il y a eu la chute, le péché, մեղքը եղավ, մարդը ինգավ, et on a dû être expulsés du jardin d'Éden. եւ եթե մի բարձեն դուրս կդմեցանք, Et on a dû être séparés de ces bénédictions. եւ բաժնվեցանք օրտնություններեն, Alors, en tant qu'homme, եւ իբրև անհատ on peut se dire, ben, on n'a plus accès aux bénédictions. գրնանք ասել ալ օրտնություններուն թյուրը բաց չէ մեր արջևը։ Et souvent, Եվ շատ ադեն, quand on a des problèmes, երբ դժվարություններ ունենք, on se dit peut-être c'est la faute de Dieu. գսենք գարելի Աստծո հանցանքն է, Parce qu'il ne nous aime pas. գարելի ինձ չի սիրեր, Parce qu'il veut que je sois parfait, mais j'arrive pas à être parfait. գարելի գուզե որ գադարյալ ըլլամ, բայց չեմ գրնար որ գադարյալ ըլլալ։ Mais le Seigneur dit une chose très importante, mes frères et sœurs. Բայց դերը շատ կարևոր բան մգա որ գսե։ Le voleur vient que pour dérober, égorger et détruire. Քողը գուկա միան քողնալու, մորթելու եւ փշրելու։ Et ça, ce n'est pas moi. Եվ ասի ես չեմ։ Moi, je viens pour que mes brebis aient la vie Ես եկել եմ որ իմ քառնուկներս կյանք ունենան et qu'ils aient l'abondance. եւ ալավելի կյանք։ Amen. Ամեն։ La prochaine slide. Maintenant, une des difficultés, Մեկ դժվարություն որ գա, c'est que souvent nous sommes ignorants. այնը որ շատ ադեն մենք չենք գիտեր Et on ne sait pas qu'on est ignorant. եւ չենք գիտեր որ չենք գիտեր։ Vous savez? Est-ce que vous avez déjà été ignorant dans votre vie? Արդյոք բադահած է ցեզի որ գտնվեք բարականերու մեջ որ չեք գիտեր։ J'ai pas de réponse. Բադասխան չունենք։ Je ne sais pas ce qu'on va faire. Չեմ գիտեր ինչ պիտեմ։ Je connais pas la solution. Լուզում չունեմ։ Et ça fait partie d'une des caractéristiques de l'humain. Եվ ասի մասկը բազմն է մարդուն բնավորությունին մեջը։ Dans Romains, il est dit, ils ne connaissent pas le chemin de la paix. Ռոմայացիս գիրքը գսե անոնք չեն գիտեր խաղաղության ջամփան։ De nous-mêmes, on ne peut pas connaître cette paix. Մենք մեր միջոցով չենք կրնար ջանչնալ այդ խաղաղությունը։ La prochaine slide. Et malheureusement, à cause de ça, les gens choisissent des mauvaises voies. Եվ անոր պատճառով մարդիկ սխալ ջամփաներ գնդրեն։ Quand ils sont livrés à eux-mêmes, Երբ իրենք իրենց կյանքին հանցնված են, bah, c'est comme cette église en ce moment-là. Il y a plusieurs chemins là. կտեսնեք այս եկեղեցին դարբեր անցքեր կան, դարբեր ջամփաներ։ Ok. La plus grosse, je vais y aller là. Ամենալայնը ասե, ուրեմն աստեղեն բիդերտամ։ Elle paraît droite. Շիդակ երևի գոր, Pas de difficulté à l'horizon. դժվարություն չերևեր գոր անոր մեջը։ Pourtant, le Seigneur dit, Բայց դեր գսե, les voies qui paraissent droites à un homme
Այդ ջամփան, որ շիդակ գերեվի մարդու մարչև, peuvent être les voies de la mort. գրնալալ մահվան ջամփան վերջավորությամբ։ Prochaine slide. Mais, Բայց et c'est là où je veux insister, հոսե որ գուզեմ շեշտելը։ le Seigneur veut guider tes pas. Դերը գուզե քու քայլերը Et առաջնորդել։ c'est pour ça qu'il a envoyé son Fils. Եվ անորամար է որ իրեն որդին լրգազե։ Je vais vous raconter une histoire. Ցեզի բադմությունը գուզեմ բադմել։ C'est une histoire d'un pasteur Բադվելի մնը որ այս բադմությունը բադմած է, qui s'appelle Jean-Louis Gaillard, Ժան-Լուի Գայաղի անունը, qui habite sûrement en haut de l'Europe, Եվրոպային Հիսուսային գոմն է որին գաբրի, et il doit partir pour un voyage եւ ջամփորդությունի մը պիտի երթա։ avec sa famille. Իրեն ընտանիքին հետ։ Un jour, avec ma femme et notre fille de 4 ans, Եվ գբադմե գսեիմ դիգինիս հետ եւ իմ աղջիկիս հետ, որ 4 տարեկան է, nous devons prendre la voiture pour aller en Italie, մենք ջամփան օտո պիտի արդենք մինչեւ Իտալիա երթալու համար։ en Sicile, Սիսիլի մեջ։ pour visiter des frères et sœurs en Christ. Եվ հոն այցելել եղբայր քույրեր Քրիստոսի մեջ։ Et nous devions conduire 3 jours. Եվ 3 օր պիտի առներ ջամփորդությունը օտոյով։ Et ma fille n'a jamais pris la voiture la nuit. Եվ իմ աղջիկս գիշերը բնավ օտո չեր առած։ La première nuit, quand elle vit l'obscurité à l'extérieur, elle a eu peur. Առաջին գիշերը երբ դուրսը գտեսներ որ մութ է, վախնալու սկսավ։ Où allons-nous, papa? Ուր գերտանք որ բաբա։ À l'église de nos frères et sœurs en Sicile, en Italie. Մեր եղբայր քույրերուն եկեղեցին Սիսիլ Իտալիայի մեջ։ Mais connais-tu cette église? Կջանշնաս աս եկեղեցին։ Non. Ոչ, Mais tu connais la route? բայց ջամփան գիտես։ Non, mais on a une carte. Ոչ, բայց կարդես մոնինգ։ Mais tu sais lire la carte? Բայց կարդեսը գիտես կարդալ։ Oui, ne t'inquiète pas, on arrivera sans problème. Քիչ շատ այո, մի մտահոգվիր, առանց խնդրեմի պիտի հասնենք։ Mais où allons-nous manger si on a faim? Բայց անօթենանք նե ուր պիտի ճաշենք։ Ben, on va pouvoir s'arrêter à un restaurant. Ջերմ ռեստորան մը պիտի գնանք։ Mais sais-tu où il y a des restaurants sur le chemin? Բայց բաբա գիտես ուր ռեստորան գա ջամփային վրան։ Non, mais on va en trouver sans difficulté. Ոչ, բայց պիտի գտնանք դերմը։ Et puis le même dialogue a continué. Եվ նույն խոսակցությունը կշարունակվի։ Pendant plusieurs fois la première nuit, la deuxième nuit. Մի քանի անգամ առաջին օրը, մի քանի անգամ երկրորդ օրը, Et puis la troisième nuit, եւ երրորդ գիշերը le papa regarde dans son rétroviseur. բաբան իրեն հայլին մեջը գնայի, Il voit que la petite fille est réveillée. կտեսնեմ որ իրեն աղջիկը արթուն է, Elle est paisible. շատ խաղաղ է, Et puis elle regarde autour d'elle. եւ իրեն սուրճը գնայի, Et il ne peut pas s'empêcher de poser des questions à sa fille. եւ չի գրնար ալքիլեր իրեն աղջիկին ալքիլեր իրեն անցը աղջիկին հարցումներ Dès que les enfants, ils posent beaucoup de questions. Բզիկները շատ հարցումներ կհարցնեն, Dès qu'ils s'arrêtent, on se pose des questions. երբ ալ հարցում չեն հարցներ, կսկսենք մենք մտահոգվենք։ Ma chérie, sais-tu où on va aller? Գսե սիրելի աղջիկս գիտես ուր գերտանկոր։ Oui, en Sicile, en Italie, pour voir les frères et sœurs dans l'église. Գսե այո, Սիսիլ Իտալիայի մեջ եղբայր քույրերը տեսնելու համար։ Mais sais-tu comment nous allons y arriver? Գիտես ինչպես պիտի երտանք միջև հոն։ Non. Ոչ, չեմ գիտեր։ Mais alors, pourquoi tu ne poses plus de questions? Ինչու համար ալ հարցում չես հարցներ գոր։ Parce que c'est toi qui conduis, papa. Գսե բաբա բարձաբես քանի որ ցունես որ գքշես գոր։ Amen. Est-ce que vous vous êtes déjà perdu? Բադահված է ցեզի որ գործված եք։ Moi, ça m'est arrivé. Ինձի բադահած է Quand j'étais petit, c'est arrivé à mon père aussi. բզդիգեին է, բաբայիս ար բադահած է ադի։ Dans le temps, il y avait des cartes. Ժամանակին կարդեսներ գար։ Mais dans le temps, quand tu conduisais, Ժամանակին երբ գքշեիր, tu ne pouvais pas conduire et regarder la carte en même չես temps. կրնար քշել եւ կարդեսը նայել նույն ադեն։ Et puis souvent, ça arrivait que quand on se perdait, ben mon père, ah, qu'est-ce qui se passe? On est perdu. Ուրիշ բաբա մոնիս չնե իմ մասից կխոսես գոր։ Ուրեմն շատ ադեն կգործվենք նե բաբաս կփարգանար գսեր նորեն գործվեցանք։ Mais moi, je regardais ça quand j'étais petit. Բայց ես բզդիգեին ասի գնայի, Ah, je dis, ça va pas m'arriver ça. եւ գսե օ ինձ ասանք բան հեչ միջի վադայի։ Sauf que maintenant, il y a les GPS. Բայց հիմա GPS կա։ Et j'arrive à me perdre avec les Եվ GPS. նույնիսկ GPS-ով նորեն գրնանք գործվել։ Mon frère, ma soeur, Եղբայրս քույրս, qui est à la place du conducteur dans ta vie? ով է որ քու ցանկիդ մեջը քշողին դեղը նստերը։ Prochaine slide.
Nous étions séparés de Dieu, mais grâce à Jésus-Christ, nous pouvons changer de vie. Մենք բաժնված էինք Աստծուց մե, բայց Հիսուս Քրիստոսի մոչոսով մենք մեր կյանքը կրնանք փոխել։ Comme des brebis errantes, perdues, Ինչպես քառնուկներ, որ գործված են, qui suivaient leur propre voie. որ իրենց անձնական ջամփան գերտային։ Et l'Éternel a fait retomber sur lui l'iniquité pour nous tous. Եվ դերը իրեն վրան ցկեց ինգած մեր ամենուս մեղքերը։ Et ça, c'est la marque d'un Seigneur qui s'inquiète pour ses enfants, Եվ ասի նշանն է հայրումը, որ գմոդահոգվի իրեն զավակներուն, qui veut guider ta vie, որ գուզե որ անոնք փրկվին qui veut prendre առաջ place երթան։ dans ta vie. Գուզե որ կյանք դեղ առնե քու կյանքիդ մեջ Et il donne son fils pour toi. եւ գուզե իրեն Եվանոր համար իրեն միածին Et որդին il տված prend է tes համար fautes. եւ քու սխալները դիրեն վրան գառնե La prochaine. Il nous donne le salut. մեզի փրկությունը գուտա Vous savez, c'est très intéressant շատ հետաքրքրական է parce que quand on se pose la question quel est le but dans ma vie, երբ հարցում գարցնենք ինչ է կյանքիս նպատակը c'est une question peut-être difficile à répondre. կարելի դժվար է այս հարցումին Mais պատասխանել ici, c'est clairement dit. բայց ոստեղ շատ հստակ ծավալ մեզի սված է Dieu ne nous a pas destinés à la colère, Աստված մեզի չի պատրաստեց փարգության համար mais à l'acquisition du salut. բայց փրկությունը ունենալու համար L'acquisition. ունենալու Comme quand tu achètes une maison, quand tu achètes quelque chose, c'est à toi. ինչպես երբ փամը գքնես ադի քեզի է Et le Seigneur veut ça pour toi. եւ գուզե դերը աս քեզի համար La vie éternelle. կյանքը հավիտենական կյանքը Il va plus loin que ça encore. եւ դերը ասկե հալավ հերու գերտա Il a même des projets pour ta vie. նույնիսկ ծրակիրներ ունեք ու կյանքի համար Il ne te dit pas seulement va comme ça քեզի չսերմյան այս գոմը քնա ou va comme ça. կամ այս գոմեն քնա Bit business. բայց comment Tu verras. գտեսնես Il fait les projets de paix et non de Աստված malheur գստեղծե խաղաղությամբ եւ օրհնությամբ ծրակիրներ քեզի համար pour donner un avenir et de l'espérance. քեզի աբակամը դալու համար եւ հույս մտալու համար Est-ce que tu as confiance en ce Dieu? վստահություն ունես այս մեծ Աստծո վրա Parce que lui, il a les plus gros projets pour toi. քան ինք մեծ ծրակիրներ ունի քեզի համար Mais ça ne veut pas dire que c'est exactement comme moi je pense. բայց ասել չէ որ պիտի ըլլա ամեն բան ճիշտ ինչպես որ ես կմտածեմ գոր Et c'est ça le défi dans la vie. եւ ասե մարդահրավերը մեր կյանքին մեջը Comme dans cette petite fille qui fait confiance à son père. այս բզդիկ աղջիկին նման որ ինք որոշեր է վստահիլ իրեն հորը վրա Elle ne connaît pas exactement le nombre de restaurants, չի գիտեր ուր գտնվի ջաշարանները elle ne connaît pas le nombre de toilettes, չի գիտեր ուր փաղնիկներ գա ջամփային վրան elle ne connaît pas la route, չի գիտեր ջամփան ինչպես է mais elle fait confiance à son բայց père. կվստահի իրեն բաբային որ գքշե Et la plus belle des choses, եւ ամենակեղեցիկ բանը c'est qu'il veut t'assurer l'éternité. այն է որ ինք գուզե քեզի վստահեցնել որ դու կգրնաս ունենալ հավիտենական կյանքը Mes brebis entendent ma voix et je les connais. իմ քառնուկներս իմ ցայնս կլսեն եւ ես իրենց կժանչնամ Elles me suivent ինձ կհետևին et je leur donne la vie éternelle. իրենց հավիտենական կյանքը գուտամ Elles ne périront jamais. իրենք փնավ բիչի մահանան Et personne եւ մեկը ne les ravira de ma main. իմ ցերկես իրենց պիտ գրնա կողնալ Personne. մեկը Ça veut dire pas 1, 2, 3. Ասել Personne. չէ մեկ ոչ մեկ ոչ մեկ երկու ոչ երեք ոչ չորս բայց ո՞յևէ մեկը Quand on met notre confiance en Dieu, երբ մեր վստահությունը Աստծո վրա գտնենք quand on lui dit de guider nos pas, երբ իրեն գսենք մեր քայլերը առաջնորդ է il dit que c'est lui qui va s'occuper de toi այնադեն ինք քեզի գսե որ ինք է քու կյանքով ոտ պիտի սպաղվի et qu'il va t'amener à destination. եւ քեզի պիտի առաջնորդ է մինչեւ որտեղ հասնես Maintenant, հիմա vous vous dites, գսեք c'est quoi cette photo? ինչ է աս բադգերը Je vais vous expliquer. ցեզի պիտի pasադրեմ Il y a un pasteur qui s'appelle Francis Chan բադվելի մգա որ անունը Ֆրանսիս Չանն է qui a fait un sermon որ մը պատկամը փերավ qui est très connu
որ նշանավոր է, Ça s'appelle le serment de la corde. նշանագե գսե բարանին բատկամը, C'est très long, շատ երկայն է, c'est pas grave. Et il montre la chose suivante. եւ հետեւյալը կփասադրե։ Est-ce que vous voyez la différence de couleur? Գտեսնեք քույնի դարբերությունը, Ici, c'est du gris աստեղ, argent. մոխրակույնը աստեղ, Ici, c'est rouge. ոստեղ գարմիր է, Tout le monde est d'accord? ամենի համացայն եք, Personne ne va me dire c'est bleu. մեկը bichse գավույդ է, Ok. Ça, mon frère, ma soeur, եղբայրս քույրս, ça, c'est ta vie. ասմասը կու կյանքդ է, C'est petit comme ça. ասշապ բզդիգ է կու կյանքդ, Et ça, եւ աս ամեն բարանը, jusqu'à là, մինչև հոս, ալավելի, անվերջ սևով, c'est l'éternité. հավիդենական կյանքն է։ Est-ce que on peut prendre un temps pour réaliser Գրնանք միան մեկ վարյան առնել, որ անդրադառնանք, combien c'est petit որ չափ բզդիգ է, et ce qui se passe, c'est très intéressant. բայց ինչ որ գբադահի շատ հետաքրքրական է, Tu commences à vivre, գսկսիս ծնիլ, tu vis ta vie, tu fais plein de choses, կյանքդ գաբրիս եւ շատ բաներ գնես, tu prends des décisions որոշումներ կառնես, pour que arriver ici vers la fin là, եւ հոս մեջտեղը գնաս կալ եւ tu peux աստին, prendre la retraite ռիտայդ գսես պիտի լամ et que tu sois tranquille. եւ հանկիստ պիտի լաս, Tu vas vivre une vie tranquille, եւ paisible. այնադեն գսես հանկիստ կյանք մոգուզեմ ապրիլ, Et c'est ça aujourd'hui le but des gens dans la vie. եւ այսօրվա բոլոր նպատակը մարդոց աշխարհի վրա, Et ça, եւ աս ամեն մասը, et ça. ամեն ասի, Il y a combien de millions d'années là-dedans? քանի միլիոն տարիներ կա աստեղ, Ça, ce fil, ça va jusqu'à Laval. մինչեւ լավալ գերտ այստեղ, Les gens disent, mais tu es fou. անցերը գսեն տուն խենտես, Pourquoi tu prends ça, tu fais comme ça dans ta vie? ինչու համար կյանքիդ մեջ ասան կաբրիս, Pourquoi tu vas servir dans l'église? ինչու եկեղեցին մեջ կզարայես, Pourquoi tu perds du temps? ինչու համար ժամանակդ Pourquoi tu perds de կգործընծնես, l'argent? ինչու համար տրամդ կգործընծնես, Et tes enfants? եւ կուզավակներդ, Mais c'est toi qui es fou. բայց գնաս իրեն զելտունես որ խենտես, C'est ça que tu regardes. դու միան ասի որ գտեսնես գոր, Et tout ça. այս ամեն մնացածը, Et tout ça. այս ամեն մնացածը, Mon frère, ma soeur, on n'a qu'une chance. եղբայր քույրս միան մեկ չանս ունենք, Une chance. միան մեկ չանս ունես, Une chance. մեկ չանս ունես, Alors, ուրեմն en ce jour de la Pentecôte, այս օրը որ Պենտեկոստի օրն է, հոգեկալուստի օրն է, le Seigneur nous fait encore plus de bénédictions դերը մեզի ալավելի գործն է, et il nous a envoyé son Saint-Esprit մեզի իրեն Սուրբ Հոգին ղրգած է, pour nous convaincre encore plus. մեզի համոզելու համար ալավելի, Et j'espère qu'aujourd'hui le Saint-Esprit va venir dans ton cœur եւ աուտ կսայն է որ Սուրբ Հոգին այսօր սրիդ մեջ կա, pour te convaincre որ քեզ առաջնորդ է, que c'est lui qui doit guider tes pas. որ ինք է որ քու քայլերը պիտի C'est առաջնորդ է, lui qui peut seulement guider tes pas. միան ինք է որ քու քայլերը պիտի Ça ne veut առաջնորդ, pas dire que tu vas tout savoir, ասել չէ որ դու ամեն բան պիտի գիտնաս, mais il y a un prix tellement important. բայց այնքան մեծ քին մը գա, Il y a l'éternité. հավիտենական կյանքը գա, Parce que demain, tu ne sais pas ce qui se passe. վաղ չես գիտեր ինչ պիտի ըլլա, Tu ne sais pas. չես գիտեր, Alors, j'aimerais juste finir sur une chose. կուզեմ վերջացնել միան մեկ բան ասելով, J'ai un groupe de louanges que j'aime bien. Պարապանության խումբ մը գա որ շատ գսիրեմ, Et pendant un concert, celui qui dirige la louange, ուրեմն կոնսերի մադեն պարապանության խումբը առաջնորդողը il dit un exemple օրինակ մը գուտա, sur sa vie, իրեն կյանքին վրան, comment ses parents l'ont élevé. ինչպես իրեն ծնողք իրեն մեծուցին, Et puis il dit le plus grand conseil que mes parents m'ont donné, եւ գսե ամենամեծ խրատը որ ծնողքս ինձ դվին, dit n'honore pas Dieu en premier, մի հարկեր դերը ամենաշատ քու կյանքիդ մեջ, honore Dieu seulement.
Բայց միմիան Աստված հարկ է։ Est-ce que vous voyez la différence? Դեսնեք դարբերությունը։ Pas en premier, deuxième, troisième, Աստված առաջին դեղը տնել միան, կամ երկրորդը, կամ երրորդը, կամ չորրորդը։ mets-le seulement à la place. Բայց իրեն թիրը ամբողջ դեղին մեջը Et le reste va suivre. եւ մնացածը պիտի հետևի։ Et ta vie va découler de bénédictions Գյանքիդ մեջ պիտի փխի օրհնությունները։ jusqu'à qu'on soit avec lui dans sa gloire. Մինչեւ որ իրեն հետը լանք իրեն парքին մեջ։ Alors aujourd'hui, ce que je vous invite à faire, Այսօր ինչ որ գհրավիրեմ ցեզի որնեք։ c'est qu'on puisse dire, Dieu Dieu, որ գրնանք քսել դեր guide mes pas. առաջնորդ է իմ քայլերս։ Amen. Ամեն։ Ամեն։ La louange est tout. Հալելույա։ Պիտի հրավիրեմ, որ մեկ երկ երկենք պարապանության խումբը պեմը թող կա։ Եվ ուզեմ իսկապես շնորհակալ եմ հանրի, եթե հյուր խոսող ունենայինք, պետք է ասեի շնորհակալ